հանուն հոր և որդվո և հոգքույն սրպո, ամեն։ Այսօր կարդալու ենք եկեղեցու երկու ընթերցումները, որոնք շատ հետաքրքիր են։ Ղուկաս 17 գլուխ 11-ից 19 համար։ Մենք պատմությունը բոլորս գիտենք, բայց մի հատ էլ կարդանք, տեսնենք, ես ինչ ասեմ գրած։ Երբ Հիսուս Երուսաղեմից կերթար Սամարիայի Գալիլեայի մեջտեղից անցավ, երբ գյուղ պիտի մտներ, 10 փորոտ մարդիկ հանդիպեցին նրան, որոնք հեռու կանգնեցին։ Ինչի հեռու կանգնեցին, հանգարց մոտենային, պիտի սպանվեին։ Որոտները հեռու էին կանգնում, զանգ ունեին, զանգ էին տալի, կարողա մութլներ, որ ես անմաքուր եմ, չմոտենաս ինձ։ Այդպես էլ իրենց օրենքը։ Ձայները վերցրեցին ու ասին. Հիսուս վարդապետ, ողորմիր մեզ։ Տեսնելով նրանց ասաց. Գնացեք դուք ձեզ քահանաներին ցույց տվեք, երբ գնացին, մաքրվեցին։ Նրանցից մեկը, երբ տեսավ, թե բժշկվեց, ետ դարձավ, մեծ ձայնով փառք կտար Աստծո, երեսի վրա ընկավ նրա ոտքերի առջև, շնորհակալ լեր նրան, ինքը սամարացի էր։ Հիսուսը ասեց, չէ որ 10-ն էլ մաքրվեցին, իսկ այն 9-ը ուր են։ Այս օտարազգեն զատ ուրիշներ չգտնվեցին, որ դառնալով Աստծո փառք տային։ Եվ նրան ասեց, ելիր գնա, քո հավատքդ քեզ բժշկեց։ Այս պատմությունը շատ պարզ մի պատմություն է։ Հիմա աշխարհում, Աֆրիկայում հատուկ երկրներ կա, որ ամբողջ աշխարհի առողջապահության ֆոնդից սրանց փողեր են տալի, կոչվում է բորոտանոցներ։ Այս բորոտանոցները մտար ու մտար, բուժում չի կա, կամ պտի վարեն, սպանեն այդ մարդուն, կամ պտի ուղարկեն այդ բորոտանոցները։ Ես մի անգամ եմ ատենց հիվան տեսե, աղոտ կարեցինք լավացավ, բժիշները ասել էին, չեմ անեմ, քանի տարի պտի սպասենք, եթե այդ հիվանդությունը չանցնի, պտի տանենք Աֆրիկա։ Բայց այս մարդը լավացավ։ Եվ հետաքրքիրն էր, որ ինքը տարիքով թոշակառուկին էր, սրա այդ մաշկը, որ բժշկվեց, երեխու մաշկի նման նուրբ էր ու փմփուխ մաշկ էր տարել, այդ ճպճպան կեղտերից հետո։ Շատ հետաքրքիր, իմ կյանքի մեջ իմ տեսած ամենամեծ հրաշքը, որ Աստված մարդուն ձեռք տվեց կարանք դավանալ։ Ինձ համար այս տեղը, որ կարդացել եմ, մի հատ շատ հետաքրքիր հարց կար։ Այս մարդը խի հետ դառավ Հիսուսի շնորհակալություն հայտնելու։ Մի քանի պատճառներ կա։ Առաջինը երախտամորճ էր, երախտապարտության զգացում ապրեց ինքը։ Երբ բժշկվեցին այս բորոտները, տեսեք երբ, երբ որ գնացին Հիսուսի մոտ, քահանայի մոտ ուզին գնան, ու ասեն, նայի քահանա, ես արդեն լավացել եմ, չէ, ասմա ձեզ ցույց տվեք, քահանան պտի ստուգեր, օրենքը ոնց էր բորոտության, եթե բորոտը հայտարարում էր, որ լավա, ինքը գնում էր քահանայի մոտ, քահանան ստուգում էր, 7 օր ժամանակ էր տալի, 7 օրից հետո էլի ստուգում էր, ասում էր, գնացեք, դու արդեն մաքուր ես, իրավունք էր տալի մարդկանց հետ շփվելու։ Ուրեմն առաջինը Հիսուսին երախտապարտ լինելու զգացմունքն էր ողողել, որ գնամ ու ընգնեմ իրա ոտքերը։ Անընդհատ Աստծոն փառք էր տալիս ու Հիսուսի ոտքերը ընկավ, երկրպագություն արեց, որ միայն Աստծոն էին անում,
եւ Աստծուն փառք տալով այդպես ապրեց։ Բայց ուրիշ բաներ էլ կային։ Ես իմ կյանքի օրինակով մի բան սովորել եմ։ Այս մարդն ասեց. Լավ, բաղոր ցած թողեմ քնամ, բաղոր դրանից վատបាន լինի։ Իշմեք 38 տարվա ընթամալուց մի հատ մարդ կար, հա, 38 տարի մի հատ դոշակի վրա պարկած էր այդ ավազանի կողքը։ Անթամալուց անշարժ, երևի թե շատ դանդաղ էր շարժվում։ Ասում է ինքը իր մասին, որ հենց ուզում էր շարժվի, քծվի ջուրը, որ բժշկվի, ուրիշները իրանից առաջ մտնում էին ջուրը։ Հիշում եք այդ տեսարանը։ Եվ այդ մարդը, երբ որ լավացավ, Հիսուսը սրան շատ հետաքրքիր մի բան ասեց։ Ասեց, զգուշ մնա, ավելի վատ բան չլնի քեզ։ Էլ ինչ կարար ըներ, ես երբեմն նստում մտածում եմ, էլ ինչ վատ բան կարար ըներ։ Շատ վատ բաներ կարային ըլնեին։ Ես երբեք սրանից հետո էլ, եթե անդամալույց ըլնեմ, պարզ է, 38 տարի չեմ կարա ապրեմ։ Այսինքն վատ բաներ շատ կան։ Դուք ինչ հիվանդություն գիտեք, մարդը հիվանդ, անշարժ, տառապում է, իմացեք դրանից վատ բան կարա լինի։ Մեր ուղեղը չի պատկերացնում։ Իմ քերոս թոռը զանգուն ջուրը քշեց, շատ դենց մամայի բալա էր, էլի, վախեցիլա, որ այդ բանը, շալվարը կթրջվի, մաման վրեն գխոսա, ուզելա ջուրը բարձացիլա, ասես, փոքր երեկա էր 12 տարեկան, ուզելա այդ քշտի շորերը, սաղ փախել են, ինքը մնացելա, որ շորերը չթրջվի, և ջուրը իրան քշեց տարա, մենք 24 օր ման եկանք իրան, և այդ սուզակները ման եկան Երևանի լճում էր, չգտան, հայրս գնաց, նամակ գրեց, ասին հայրիկ մի գրի, մեկա չեն իջացնի հիմա գարունը, ու ջուրը իջացրին, գնացին դիակը գտան, մաման, պապան լացեցին, լացեցին, հանգստացան, տարանք թաղեցինք, ես հերս մի բան ասեց, ես նենց վատ եղա, ասեց, ժողովուրդ ասեց, թաղմը դիակը դրացար, սաղ տենց ոնց որ խաղախին էլի, ժողովուրդը հանգստացան, ասեց, Աստված ավելի վատ բանից մեզ ազատի, էլ բեթարից, ես չէի հասկանում, իրա մաման մինչև այդ դիակը չտեսավ, չխաղաղվեց, հա, քերուս տղայքինը, ու չէր խաղաղվում, հենց դիակը տեսավ, խաղաղվեց, հանգստացավ, թաղեցին, ու ես ժողովուրդը սաղ մտածում էին, ասում էին, այ մարդ, մարդը մեռնի, դիակ չկա թաղեն, 24 օր նեխած, փտած, վերջը, սրանից վատ բան էլի չկարանի։ Ես մի քանի շաբաթ հետո այդ Երևանի ինքնաթիռի դեպքը եղավ, 8-ը օդաչու բերին, ինչ չեմ հիշում եք, ասես մոխիր էին բերել, ասում են, էսի ձեր օդաչունը, այդ մարդիկ, գոնե դիակը չտեսան, որ լաց էին այդ ջահել տղամարդիկ էին մահացողները, որ մխիթարվեն։ Ու մենք տեսանք, որ ամեն ինչից վատը կա։ Եվ այս մարդը, այս 38 տարվա ընթամալույծը չմտածեց, որ ավելի վատ բան կարա լինի։ Եվ երբեք չմտածեց։ Եվ 9 բորոտներն էլ չմտածեցին։ Սրանք մտածեցին, ես հիմա այդ բորոտությունից ազատված եմ։ Սրանց կյանքի կենտրոնը իրանց բորոտությունն էր։ Դրանից էլ մաքրվել են։ Ինչ պետք է անեն։ Վազեցին, գնացին իրանց տները։ Բարդույթը սկսեց բժշկությունից հետո։ Եվ այսօր ուզում եմ այս գաղափարը մեր մտքի մեջ ունենալով, մենք ուշադիր կարդանք եկեղեցու երկրորդ ընթերցումը, որը մեզ բացատրում է, թե ես ինչ շախ խոսում ըստեղ այս մարդը։ Դա Եբրայեցիս երկրորդ գլուխն է, շատ հետաքրքիր բանը, 1-ից 10 համարները,
1-ից 10 տները, Եբրայեցի 2-րդ գլուխ։ Անոր համար պետք է ավելի ուշադրություն անենք մեր լսած բաներին, որ չլինի թե պակասենք, որովհետև եթե այն խոսքը, որ հրեշտակների ձեռքով ասվեց, հաստատուն եղավ, ամեն հանցանք ու անհնազանդություն արդար հատուցում առավ, հապա մենք ինչպես պիտի ազատվենք, եթե անհոգ լինենք այնպիսի մեծ փրկությունից, որ նախ տիրոջմից հրճակվեց, լսողների ձեռքով հաստատվեց, Աստված էլ վկայեց նշաններով, հրաշքներով, զանազան զորություններով, Սուրբ Հոգու պարգևներով, ինչպես ինքը կամեցավ։ Վասնզի ոչ թե հրեշտակներուն հնազանդեցրեց այն գալու աշխարը, որի վրայով մենք կխոսենք, հապա մեկը մի տեղ ասեց, մարդը ինչ է, որ նրան հիշում ես, մարդու որդին, որ նրան այցելություն ես անում, մի քիչ ներքև արեցիր նրան հրեշտակներից, փառքով ու պատվով պսակեցիր նրան, քո ձեռքերի գործերի վրա կանգնեցրիր նրան, ամեն բան նրա ոտքերի տակ հնազանդեցրիր, ուստի ամենը անոր հնազանդեցրեց, անոր չհնազանդող բան չթողեց, բայց հիմա ամենքը անոր հնազանդած չենք տեսնում, սակայն Հիսուսը փառքով, պատվով պսակված ենք տեսնում, որ հրեշտակներից մի քիչ ներքև եղած էր մահվան չարչարանքի համար, որպեսի Աստծո շնորհքով ամենքի համար մահը ճաշակի, որտեղ վայել էր, որ նա, որի համար և որով եղան բոլոր բաները, շատ որդիներ փառքը մտցնելուց համար, իրենց փրկության առաջնորդը չարչարանքով կատարյալ անի։ Ուրեմն այստեղ տեսնում ենք քրիստոնյաների վիճակը, մարդիկ, որոք փրկվել են, բայց առաքյալը ասում է, այսի շատ դժվար վիճակը, սա առաջի քայլն է։ Երբ որ ես անցյալ անգամ մի հետաքրքիր բան ասում, չիմանզա կարողացա լավ բացատրել, ուրեմն, երբ որ մարդիկ բարձրանում էին տաճարը, աստիճաններ կար, ամեն աստիճանը բարձրանալուց հետո երգում էին, առաջի աստիճանը բարձրացար, դու հլը տաճարում չես, անընդհատ պետք է բարձրանայիր, մինչև հասնեիր Աստծո սուրբ ներկայության մեջ։ Եվ Դավիթը այս բանը շատ հստակ կերպով մեզ պատմում էր։ Այստեղ ուզում եմ մի հատ հետաքրքիր մի բան ասել, ուրեմն շատ Եբրայեցի ուղերձի մեջ շատ կարևորվում է Աստծո խոսքը, Աստծո խոսքը Քրիստոսով սկիզբ առավ, սկզբից էր խոսքը, խոսքը Աստծո մոտ էր, և խոսքը Աստված էր, ասում էր Հովհաննեսի ավետարանիչը առաջի գլխի հենց սկզբներում, ուրեմն տեսնում եք ինչ հետաքրքիր մի օրինաչափությունը կատարվում, հիմա, բայց փրկությունը սկիզբ առավ Քրիստոսով, նա սկիզբ առավ Քրիստոսով, և ովքեր այդ խոսքը լսեցին, նրանց մեջ հաստատվեց, և այդ հաստատվելը հաջորդեց տեսակ-տեսակ նշաններով ու հրաշքներով, Սուրբ Հոգի շնորհներով, բայց ոչ թե մեր ուզած շնորհներով, այստեղ շատ կարևոր է, հապա Աստծո ուզած շնորհներով հաստատվեց։ Լսեք, մի օր դեկտեմբեր ամսին ես ձեզ ասեցի, չեմ անցյալ տարեր, թե նախանցյալ տարի լավ չեմ հիշում, ասեցի ում կյանքում ատենց մեծ հրաշքներ էր ես, եվ որ ձեր պարձացին համարը սա պարձացին, չտես մարդ կա քրիստոնյա, որ կյանքում հրաշք տեսար չլնի, ուրեմն Աստված մեր փրկությունը հաստատելու համար հրաշքներ, նշաններ անում, բայց մեր չուզածը չէ, մեր իր ուզած ձևերն անում, և շնորհները մեր ուզած շնորը չի, ես չեմ կարող աղոտ քանեմ, Աստված ինձ հանճարեղ նկարից դարձրա, որ Մարտիրոս Ծարյանից լավ նկարեմ, չի լինի տես բան, Աստված իր ուզած շնորհներն է տալի, և ինքը ում ուզում, ոնց ուզում է տենց է տալի,
Բայց այդտեղ մի կարևոր բանել ենք մենք տեսնում, որ շատ կարևոր է, որ փրկությունը սկիզբ ունի եւ շարունակություն։ Փրկությունը վերջեր ունի, վերջը այն օրն է, երբ որ Քրիստոս պետք է ապերով գա։ Եվ նրանք, ովքեր հարատևել են այդ ընթացքում, նրանց պետք է վերցնի ու տանի, բայց միշտ հիշենք, որ մենք ննջեցյալներից առաջ պիտի չանցնենք։ Մենք չենք կարա ննջեցյալներից առաջ անցնենք։ Ուրեմն մենք այս մի քանի շաբաթը, երկու շաբաթը, որ աղոթք ենք անում, մենք 4 եղբայրակցության մեջ ննջեցյալ ունենք, մեր հարուստ եղբայրնա, որ Կրասնադարում մահացավ, մեր Ռաֆիկ եղբայրնա, որ երկար տարիներ քարոզում էր ավետարանը եւ ծանր հիվանդացավ, սրտի վիրահատությունից հետո հիմա էլ ինֆարկտներ խփեց ու մահացավ, աստծո թագավորությունը տեղափոխվեց, մեր Գրետա Քրոջ ամուսինը, որ մահացավ, չէ՞, աստծո ողորմությամբ հասցրեց անկեղծ մեղագալ քահանայի ձեռքից հաղորդություն վերցնել ու երկինք տեղափոխվել, մեր այստեղ եկող մեր ժորակ եղբայրն էր, մի քանի օր առաջ մահացել է։ Հա, բայց Մորիսյան, մենք էլ բոլի մի օր գնանք, ու այս բոլորը, որ մահացան, սրանց համար Քրիստոսն արդեն եկա, եւ մենք սրանցից առաջ չենք ընդնելու, երբ որ Քրիստոսը գա, չէ՞, մենք ի՞նչ ենք ընդնելու։ Մենք առաջ մեռելները պետք է հարություն առնեն, եւ մենք էլ պետք է փոխվենք, աչքը բացել փակելու, ակնթարթի մեջ պիտի փոխվենք, երկնային մարմին պիտի ստանանք եւ ամպերով տիրոջ արջև պիտի կանգնենք։ Ուրեմն դրա համար հրկության մասին, երբ որ խոսում ենք, ես կուզեի այս մտքերով մենք դիմավորենք նոր տարին։ Մենք 3 կարևոր բաներ կա։ Առաջինը, ոչ ոք աշխարհում մարդ չի կարա ինքը իրան փրկի։ Ես չեմ կարան այդ գործեր անեմ, որ Աստված կշռի, ասի ապրես, Համլետ, ես քեզ փրկում եմ։ Չէ՞, կարա, չեմ կարա։ Ուրեմ փրկությունը ով արեց, Քրիստոսը, չէ՞, դրա համար անունը փրկիչ է։ Մենք համաձայնով կարող ենք արդարանալ։ Եվ Աստծո խոսքը շատ հետաքրքիր, անցյալ կատարյալ ժամանակ օգտագործում փրկությունը ցույց տալու, ասում է, դուք փրկվեցիք Քրիստոսի արյունով, փառք Աստծո։ Երկրորդը կա, տեսեք, 10 որոտները փրկվեցին, չէ՞, որոտությունից, հա, բայց 9-ին հետո ինչ եղավ, կարաս ֆիլմ նկարես կամ կարաս ինչ-որ սցենար գրես, թե ինչ եղավ, մեր հավատացյալների կյանքից բռնենք 9 տեսակ հավատացյալ, դնենք այդ մարդկանց, թե ուր գնացին, ասիկա կոչվի ավետարան, հա, սա է, ինչ եղավ, Հիսուսն ասում է, ուր են, ուր են այն 9-ը, որ բժշկվեցին, բարդ տեղեր են, բարդ վիճակների մեջ են։ Ուրեմն Աստծո խոսքը մեզ ասում է այս բանի մասին շատ հստակ. ահոբ ու դողով ձեր փրկությունը կատարյալ դարձրեք, հասունացրեք։ Ուրեմն մենք որպես քրիստոնյաներ պարտավոր ենք մեր ապրած կյանքը Աստծո ահոբ ու դողով անցկացնենք մինչև կատարյալ փրկությունը։ Եվ երբ է գալու ես կատարյալ փրկությունը, երրորդը ապառնի մեր փրկությունը, ասում է, երբ Քրիստոս ձեր կյանքը հայտնվի, դուք էլ պիտի վերափոխվեք։ Ուրեմն այս բաները մեզ հստակ ներկայացնում են, որպեսի մենք զգուշ նուրբ վարվենք Աստծո փրկության համար։ Տեսեք Եբրայեցի թղթի ուղերձի մեջ ինչ ասում, որ ասում է, սկիզբ առավ տիրոջով, լսողների միջոցով հաստատվեց, Սուրբ Հոգին էլ վկայեց տարբեր տեսակի ներգործումներով բոլորի մեջ։ Օրակի մեջ ոնց է եղել, ես այս չի կարելի բոլորին նույն անել, ես ծանր հիվանդ եմ եղել, հենց ապաշխարության աղոթք եմ արել, մեղա եմ եկել, հա, այդ հիվանդությունը
տարիներ հետո հիշել է, որ ես հիվանդի հետ օրը լավացա, այդտենց անցել գնացել է, օրել է, հետքը չի մնացել։ Ես ինչ էր ցույց տալի, Աստված ամեն մեկին մի ձևի հրաշքներով և զորություններով մեզ տանում է իր փառքից փառք։ Մի տեղ էլ ուզում եմ կարդամ ու ամփոփենք, ավարտենք, քանի որ Արթուրը բացում է գիրքը, Եբրայեցի 10-րդ գլուխ 28-ը տունը կարդանք։ Եբրայեցի թղթի մեջ ասում էր, ինչ կլներ մարդկանց վիճակը, եթե հանգարց Մովսեսի օրենքը անարգեին։ Նայք, բոլորը հրեա են, չէ՞։ Հա՞։ Բայց այս հրեաների մեջ մարդ կար, որ Մովսեսի օրենքը անարգում էր, օրինակ, շաբաթ օրը մարդու երեխեն հիվանդ էր, ինը հիվանդ էր, ասեց գնամ ցախ բերեմ, կտրեմ, տափացնեմ ջուրը, հիշում եք։ Համար 10-ի հարգելի պատճառով է ջուրը շաբաթ օրը ցախ կտրե։ Աստուն ասել էս մարդը, հիմա ինչ անենք, սպանենք, թե թողենք ապրի։ Աստված ասեց, անշուշտ սպանենք։ Բայց եթե դուք ուշադիր կարդաք, դրանից հետո հրեաները Աստծուն չհարցրին էլ, սրան ինչ անենք, բա նրան ինչ անենք, ասին էս ինչ դաժան Աստվածը։ Ուրեմն Եբրայեցի ցուցը հստակ մեզ պատմում է, Մովսեսի օրենքը անարգողը առանց ողորմության երկու կամ երեք վկաներով սպանվում էր, մերցվում էր։ Հիմա 29 տունը, ես ինչ ասեմ, այլ որչափ սաստիկ պատիժի արժանի պիտի սեպի, կարծում եք, թե այն, որ Աստծո որդուն ոտքի տակառակ ուխտի արյունը անմաքուր համարեց, որով ինքը սրբվել էր, շնորհների հոգին նախատեց։ Մենք տեսնում ենք, որ ավետարանը բարի լուր է, հա՞, բայց ավետարանը մեզ ասում է, զգուշ մնացեք, Աստծո շնորած հոգին չնախատեք ձեր կյանքի մեջ։ Եթե ասում է հին ուխտում Մովսեսի օրենքը նախատողները իսկույն քարկոծվում էին, նոր ուխտում մենք պտի զգաս մնանք, արթուն մնանք, աղոտքի մեջ հարատևենք և կարողանանք մեղ գործելուց երեք անձերի դեմ անկեղծ զղջալով ապաշխարենք ու թողություն խնդրենք։ Ովքեր էին այդ երեք անձերը։ Առաջին մեղքը, որ մենք գործում ենք, ամեն մեղք, որ գործում ենք, Աստծո դեմը, չէ՞։ Մենք իսկույն պատի Աստծուց ներողություն խնդրենք։ Աստված էլ ասում է, այլա չգիտեմ, քո մեղքը ներեմ, թե չէ։ Մենք պատի ում դեմ մեղք ենք գործել, գնանք մեղագանք, ճիշտ է։ Հա՞, սխալ եմ ասում։ Հա՞, ուրեմն երրորդն էլ կա։ Երրորդը, մենք մեղք ենք գործում եկեղեցու հանդեպ։ Ինչի համար, որտեղ իմ պատճառով, իմ սխալների պատճառով, իմ տունը, իմ եկեղեցին, իմ համայնքը նեղություններ ա կրեմ։ Ես պտի գնամ, եկեղեցու առաջկունքի գամ, որ մենք շատ լավ անում ենք հաղորդություն վերցնելուց առաջ, ճիշտ է, այս բանը լավ ենք անում, հա՞, կոչվում է մարսայական ներողություն, ցուցադրական ներողություն եմ խնդրում։ Արդեն չգիտենք, թե դու ինչ ես ասում, բայց քո ծունկի գալը, որ ծունկի ես եկե մեղքերը ներես, դու ասում ես, ես համայնքը իմ պատճառով շնորից կչացելա, պակասելա, Աստված դադարացրելա իր շնորը իմ ընտանիքի, իմ համայնքի, իմ քաղաքի, իմ գյուղի վրայից։ Ուրեմն սա շատ կարևոր մի բան է, ավարտելուց ուզում եմ մի բան պատմեմ։ Երբ որ
գրված Ավետարանը, որ Աստված աշխարհը սիրեց ու իր միածին որդին տվեց, փառք Աստծո, հա, լավ բան է, բայց ուրիշ բաներ էլ է գրած. Մենք չենք կարա Աստվածաշնչի մի մասը վերցնենք, դրան հավատանք, մի մասն ասենք, էսի գիտես ինչ է, էսի վարդապետների, աբեղաների, վանքում ապրողների, Հունաստանում են վանքում ճգնողների, Աստվածամոր այդ գոտին, որ պահում են էս ախոնում, հա, դրանց համար է, թող գիշեր ցերեք քիչ քնեն, հաց քիչ ուտեն, ախոտ քանեն, տես չի, բոլորի համար է։ Եվ այս բանը մեզ պիտի նորոգի, այս մեր ուխտը նորոգի, մեր կյանքը նորոգի, որպեսի նորոգ զարդարված կարողանանք Քրիստոսի ծնունդը դիմավորել։ Տերը թող օրհնի Աստվածային ողորմությունն ու շնորը, սերը թող մեր բոլորի հետ լինի, ամեն։